որ հերկինս ես Սուրբ քո որպես հերկինս եւ հերկրի ըսած մեր հանապազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկյաց մեզի չարեզի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն իմաստություն հոր Հիսուս դուր ինձ իմաստությունս բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ իչար խորհրդոց ի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմյա քարարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն համեցեք Մեկ-երկու րոպե սպասենք, հա, ինչե որ Լավ, մենք այսօր Գործկառաքելոցի 18-րդ գլուխը պիտի ընթերցենք 18-րդ գլխում նկարագրվում է Պողոս Արաքյալի Կորինթոսում Քրիստոն նախ եւ առաջ նկարագրում է Կորինթոսում Պողոս Արաքյալի կողմից քրիստոնեական եկեղեցու հիմնադրումը Աթենքից Պողոս Արաքյալը եկավ Կորինթոս եւ այստեղ գտավ Ակյուղաս անունով մի հրեայի որի հետ միասին որի օգնությամբ նաեւ ով նաեւ իր կնոջ հետ միասին դարձավ քրիստոնյա ընդունեց քրիստոնեությունը
եւ նրա հետ նրա տանը նաեւ նրա հարկում հյուրընկալվել էր Պողոս Արաքյալը եւ նրանք ինչպես գործկառաքելոսն է ասում Ակյուղասի հետ արհեստակիցներ էին, այսինքն գիտեք որ Պողոս Արաքյալը վրանագործ էր, վրանների պատրաստությամբ էր մասնագիտացել էր վրաների պատրաստությամբ եւ այստեղ Պողոս Արաքյալը Կորինթոսում տեղի նաև նորադարձ քրիստոնյաների աջակցությամբ եւ նրանց օգնությամբ քարոզեց քրիստոնեությունը եւ հիմնեց Քրիստոսի եկեղեցին։ Իհարկե Կորինթոսում էլ ամեն ինչ հարթ չանցավ, այստեղ էլ կրկին հրեաները փորձեցին խոչընդոտել եւ խանգարել Պողոս Արաքյալի քարոզչությանը, որտեղ որ Պողոս Արաքյալը ասում է բարկացավ, հագուստները թափ տվեց ու ասաց, թե ձեր այրունը ձեր գլուխը, ես անպարտ եմ, այսուհետև հեթանոսների մոտ եմ գնալու։ Եվ այնտեղից ելնելով մտավ մեկի տունը, որի անունը Տիտոս Հուստոս էր, աստվածապաշտ մի մարդ, որի տունը ժողովարանին կից էր։ Կրիսպոս ժողովրդապետն իր ամբողջ տնով հավատաց Տիրոջը, նաև կորինթացիներից շատերը նրան լսելով հավատացին եւ մկրտվեցին։ Եվ Տերը գիշերով տեսիլքի մեջ Պողոսին ասաց՝ մի վախեցիր, այլ խոսիր եւ մի լռիր, քանի որ ես քեզ հետ եմ եւ ոչ ոք քեզ վրա չպիտի հարձակվի քեզ վնասելու համար, քանի որ այս քաղաքում ես բազում ժողովուրդ ունեմ։ Եվ նա այնտեղ մնաց 1 տարի եւ 6 ամիս նրանց ուսուցանելով Աստծո խոսքը։ Այս հատվածում ինչպես որ նախորդ քարոզչությունների ընթացքում Պողոս Արաքյալը շատ ստանդարտ այդ մի տեսակ ընթացքներ գնում էր որևէ քաղաք, որևէ համայնք, առաջին հերթին եթե այնտեղ կար ժողովարան, կար հրեական համայնք, բնականաբար առաջին հերթին հյուրընկալվում էին հրեաներին, գնում էին ժողովարան եւ ժողովարանում քարոզում քրիստոնեությունը եւ ինչպես որ շատ դեպքերում այս դեպքում եւս հրեաները խանդով էին վերաբերվում այն փաստին, որ Պողոս Արաքյալը քարոզում էր նաեւ հեթանոսներին եւ հեթանոսներն էլ դարձի էին գալիս ընդունելով քրիստոնեությունը։ Այս հատվածում ես կուզեմ մանավանդ ձեր ուշադրությանը ներկայացնել մեկ դրվագ այն մասին, որ այն վկայությունը, որ այստեղ նշվում է, Պողոս Արաքյալի վրանագործ լինելու փաստը։ Մեկ ուրիշ դեպքում էլ, եթե կհիշեք, Պողոս Արաքյալը խոսում է այն մասին, ասելով, որ ես որտեղ որ գնացի, ես իմ աշխատանքով իմ գումարը վաստակեցի, իմ ապրուստը վաստակեցի եւ ձեր վրա բերդ չեղա, թեև կարող էի իրավունք ունեի, բայց ես իմ աշխատանքով իմ օրվա հացը վաստակեցի, որպեսզի ձեր վրա բերդ չլինեմ։ Ինչի եմ ես սա հատկապես շեշտադրում։ Մի շատ կարևոր իրողություն կա հրեական միջավայրում հրեաների մոտ։ Առհասարակ աշխատանքը շատ կարևոր պայման էր։ Մարդը պետք էր աշխատել։ Այս շատ կարևոր պայման էր հրեական միջավայրում։ Հրեաների մոտ կար այս մակարդակի վրա կար երկու կարևոր շեշտադրում՝ օրենք եւ աշխատանք։ Եվ նույնիսկ ունեին այսպիսի մի ասացվածք, որ ասում էին, թե եթե որևէ մեկը իր զավակին որևէ արհեստ չի սովորեցնում, ուրեմն իր երեխային ավազակ է մեծացնում։ Այսինքն շատ կարևոր էր, որ հրեան պիտի իմանար օրենք եւ իմանար մասնագիտություն, աշխատանք, արհեստ, որևէ արհեստի, որևէ մասնագիտությամբ պետք էր տիրապետել։ Որովհետեւ եթե գիտեր օրենքը, բայց չուներ աշխատանք, չուներ մասնագիտություն, ինքը չէր կարող օրենքը պահել։ Ինքը ինչ-որ միտեղ պիտի սայթակեր, օրենքը խախտեր, մեղք գործեր եւ այլն։ Որովհետեւ իրականում օրենքը որտեղ է դրսևորվում, եթե ոչ աշխատանքի մեջ։ Եթե ոչ մարդկային հարաբերությունների հասարակական կյանքում, երբ որ մարդը ինչ-որ մի բան անում է, այնտեղ պիտի օրենքը դրսևորվի։ Հիմա այս նույն սկզբունքը մեզ այսօր էլ խորտ չէ։ Այսօրվա մեր կյանքի համար էլ շատ կարևոր է, որ
Երանի թե մենք այս առումով մենք էլ կարողանայինք այսպիսի սկզբունքային շեշտադրումներ անել պատվիրանների իմացության եւ աշխատանքի մեջ։ Թեև այսօր շատ հաճախ մարդիկ կարող են բազմաթիվ ճակերտներով արդարացումներ բերել, թե աշխատանք իրենց ոնց է խանգարում աստվածպաշտությամբ ապրելու համար։ Նման բան գոյություն չունի։ Որտեւ առաջին հերթին հենց աշխատանքի մեջ է մարդու բարոյականությունը, պատվիրանապահությունը, օրենքների իմացությունը երևալու։ Այստեղ է որ պետք է դրսևորվի։ Թե չէ անկեղծ ասած չէ տանը ինչ խնդիր ունենք։ Ընտանեկան միջավայրում բարեկամների հետ կա այդ սիրով հաստատված ամրագրված հարաբերություններ, կարծես թե որևէ խնդիր չկա, մենք այսպես ներքին այդպիսի այսպես տարանջատումներ չունենք, այնտեղ բարոյականությամբ ապրելը շատ ավելի հեշտ է ընտանիքում կամ բարեկամական միջավայրում, որտեղ մարդկային հարաբերությունները հիմնված են սիրո վրա։ Բայց աշխատանքային process-ի մեջ այստեղ բազմաթիվ գայթակղություններ, բազմաթիվ փորձություններ, որոնք որ մենք պիտի հաղթանենք եւ այստեղ պիտի երևա, մենք բարոյականությամբ ապրում ենք թե ոչ։ Հետեւաբար այս շատ կարեւոր է եւ պատահական չէ այդ օրենքի իմացությունը եւ աշխատելու պայքարը, աշխատելու պահանջը, որը դրված էր յուրաքանչյուր մարդու առաջ։ Պողոս Արաքյալը հենց այս օրինակն է նաև տալիս, որը որ շատ կարևոր է յուրաքանչյուր մարդու եւ հասարակական կյանքում ինտեգրվելու եւ նաև հոգեվոր կյանքով ապրելու համար։ Կորինթոսի համայնքին մենք հետո էլի կանդրադառնանք։ Մանավանդ գիտեք, որ Կորինթոսի համայնքին ուղված նամակ ունի Պողոս Արաքյալը, որտեղ արտացոլված են բոլոր այն խնդիրները, որոնք հետագայում Կորինթոսի համայնքում դրսևորվեցին եւ նաեւ այդ խնդիրներին ինչպես Պողոս Արաքյալը անդրադարձավ եւ ինչ պատասխաններ տվեց։ Աքայացիների բդեշխի փոխանորդ Գաղիոնի օրոք հրեաները միաբանվեցին ասելով. «Սա մարդկանց դրդում է, որ օրենքին հակառակ եղանակով պաշտեն Աստծուն»։ Եվ երբ Պողոսը պատրաստվում էր բանալու իր բերանը, Գաղիոնը հրեաներին ասաց. «Ով հրեաներ, եթե որևէ անիրավություն կամ մի չարանենք խարդախություն եղած լիներ, պատեհ էր, որ ես ձեզ անսայի, բայց եթե խնդիրներ կան խոսքի, անունների կամ ձեր օրենքների մասին, դուք ինքներդ քննեք, քանի որ այդպիսի բաների դատավոր լինել չեմ կամենում»։ Եվ նրանց ատյանից դուրս արեց, իսկ երբ բոլոր հույները ժողովրդապետ Սոսթենեսին բռնելով ատյանի առաջ ծեծում էին, Գաղիոնը բնավ չէր մտահոգվում։ Գաղիոնը բնականաբար հեթանոս էր, որի մոտ բերեցին Պողոս Արաքյալին, նրա դեմ ամբաստանություն անելով, փորձելով ինչ-որ կերպ Պողոս Արաքյալին խանգարել, որպեսզի իր քարոզչությունը իրականացնի։ Գաղիոնը ըստ այս վկայության շատ օբյեկտիվ եւ շատ ճշմարիտ կեցված կընդունեց, ասելով, որ այդ բոլոր հարցերը, որոնցում դուք Պողոս Արաքյալին քննադատում եք կամ մեղադրում եք, դա ձեր ներքին հարցերն են։ Ես ձեր օրենքների եւ ձեր մշակույթի, ձեր ավանդույթներին դատավոր լինել չեմ կարող։ Եվ հետեւաբար փորձեց այս կերպով օբյեկտիվորեն փորձեց այս կերպով հանդարտեցնել գրքերը, մնալով բարոյական նաև բարոյական առումով մնալով իր բարձրության վրա, որովհետև Գաղիոնը գիտեր, որ Պողոս Արաքյալը ըստ էության ոչ մի հանցանք չի գործել, ոչ մի մեղք չի գործել, եւ պարզապես չարությամբ ու կամ նախանձից է, որ դրան այդ նախանձից դրդված է, որ հրեաները ամբաստանում էին Պողոս Արաքյալին։ Բնականաբար այս նույն իրողությանը մենք հանդիպում ենք առաջին հերթին Քրիստոսի օրինակով։ Հիշում եք, չէ, որ Քրիստոսին նույնպես փորձում էին մեղադրանքներ գտնել, Քրիստոսին մեղադրել եւ ինչքան կեղծ վկաներ բերեցին, որպիսի կեղծ վկայություններ տային Քրիստոսին ձերբակալելու եւ Քրիստոսին մահվան դատապարտելու համար։ Ըստ էության, այս պատմությունը հաճախ է կրկնվում, երբ որ կա չարություն, կա նախանձ, կա անհանդուրժողականություն դիմացինի նկատմամբ, միայն նրա համար, որ դիմացինը քո նման չի մտածում, քո կերպ չի ապրում, քո կյանքին կամ քո ընթացքին
չի խանգարում, բայց քեզպես էլ չի ապրում։ Մենք այսօր էլ մեր հասարակության մեջ կա այս տարանջատումը եւ այս խնդիրը, որ եթե դիմացինը իմ նման չի ապրում, ուրեմն ինքը սխալ է։ Եթե դիմացինը իմ կերպ չի մտածում, ուրեմն ինքը վատն է կամ ինքը սխալ է։ Իրականում սա մարդկային են ամենապարզ եւ ամենանենգ չարության դրսևորումն է դիմացինի հանդեպ, որովհետև մենք որ նույն կերպ մենք վարվեցինք Քրիստոսի հետ։ Քրիստոս ոչ մեկի նման չէր ապրում։ Երբ որ Քրիստոս եկավ աշխարհ, ինքը բոլորից տարբերվում էր, եւ սա էր, որ բոլորի աչքին զարնում էր։ Այս մարդը նման չէ ոչ մեկին։ Ինչպես որ յուրաքանչյուր քրիստոնյա կարծում եմ, որ պիտի իր կյանքի ընթացքում այս խնդիրը դնի, որ ինքը նման չի ոչ մեկի եւ պետք էլ չի, որ ինքը ինչ-որ մեկին նման լինի։ Ամեն մարդ պետք է իր նման լինի։ Անկախ նրանից ինչքանով ուրիշները մատով ցույց կտան, կասեն, որ այս մարդը տարօրինակ է, կամ այս մարդը այսպիսին է, կամ այնպիսին, սխալ է կամ ճիշտ է, սա կարևոր չի։ Ով ինչ կասի։ Բայց շատ կարևոր է, երբ որ մենք գիտենք, որ մենք յուրահատուկ ենք, որովհետև Աստծո պատկերն ունենք, ոչ թե որովհետև մենք խելացի ենք կամ տաղանդավոր ենք, ոչ դրա համար, այլ որովհետև մենք Աստծո պատկերն ունենք։ Եվ այո, ինչպես որ Քրիստոսի պարագային հիշում եք, եւ Պիղատոսը, եւ Հերովդեսը, եւ ժողովուրդը, քահանայապետները, փարիսեցիները մեղադրանքներ էին ման գալիս ու չէին գտնում, որտեղ մեղադրեին Քրիստոսին։ Ինչի մեջ մեղադրեին Քրիստոսին։ Ասենք քահանայապետերը ասում են ժողովրդին մոլորեցնում է, բայց հասկանալի է թե իրենք ինչից էին վախենում, որտեղ Հիսուսի պարագային իրենց վրա ստվեր էր ընկնում, որովհետև եթե իրենք պահանջում էին օրենքը եւ ասում էին օրենքը կարեւոր է, դուք բոլորդ պիտի օրենքը պահեք ու իրենք օրենքը չէին պահում, բայց Քրիստոս չէր շեշտադրում օրենքը, բայց չէր էլ մերժում ու այդ օրենքով ապրում էր, այդ օրենքը ինքը իրենով կյանքի էր կոչում, իր գործերով, իր կեցվածքով, իր մարդկանց հետ իր հարաբերությամբ, ամբողջությամբ պահում էր այդ օրենքը Քրիստոս, կենթանի կերպով այդ օրենքի կրողն էր եւ բնականաբար մարդիկ դա ավելի են նկատում։ Հենց Քրիստոսի հիմնական մեղադրանքը փարիսեցիներին, քահանայապետներին ո՞րն էր, որ ձևական է ամեն ինչը։ Այն օրենքը, այն բարոյականությունը, ինչը դուք եք քարոզում, դուք չեք պահում։ Ոչ միայն չեք պահում, դուք չեք էլ ուզում այդ մարդուն օգնեք, որ ապրի այդ օրենքներով, բայց դուք քննադատում եք, որովհետև ձեզ պետք է քննադատել մարդուն ջնջել, մարդուն քննադատել, որպեսզի այդ ֆոնին դուք ավելի լավը երևաք։ Կամ հիշեք ամենապարզ օրինակներից մեկը փարիսեցու եւ Մաքսավորի օրինակը, չէ՞։ Փարիսեցին, երբ որ կանգնեց տաճարում աղոթում էր, որ փառք ես Տեր, որ ես այսպիսին եմ, չէ, ինքը իրան էր գովերքում։ Ըստ էության ինքը ճիշտ է, ինքը սխալ բան չէր ասում։ Իր սխալը միայն մեկն էր, փարիսեցու սխալը մեկն էր, որ այս մարդը ընդամենը ուզում էր գովեին իրեն։ Այո, ինքը ճիշտ էր ասում, որ տասանորդը տալիս էր, տաճար կանոնավոր գնում էր, զոհերը մատուցում էր եւ այլն, ինքը սխալ բան չէր ասում։ Բայց իր նպատակը ո՞րն էր, որ ընդամենը իրեն գովեին եւ այս աշխարհում գովեին։ Եվ մյուս կարևոր սխալը, որ ինքը արդարություն էր ուզում։ Տեր Աստված, ես պահում եմ այս օրենքները, արդար է, որ դու էլ ինձ լավ նայես, քաղցր աչքով նայես։ Մաքսավորը ավելի արդարացվեց ինչու, որովհետև Մաքսավորը հասկանում էր Աստծո արդարության առաջ ինքը ոչինչ է, ինքը մեղավոր է։ Եվ դրա համար ինքը Աստծո արդարության վրա հույսը չէր դրել, այլ Աստծո ողորմության վրա էր հույս դրել։ Նրան պետք էր Աստծո ողորմությունը, փարիսեցուն Աստծո արդարությունը։ Այս էր տարբերությունը։ Քրիստոսն էլ ասում է, արդարություն եք ուզում, ուրեմն դուք ինքներդ պիտի պահեք այդ օրենքը։ Ոչ միայն դուք մարդկանց սովորեցնեք, այլ դուք ինքներդ պիտի այդ օրենքը պահեք եւ այդ օրենքով ապրեք։ Հետևաբար առհասարակ, երբ որ մեր հասարակության մեջ այսօր էլ, երբ որ տեսնում ենք մարդկանց, ովքեր որ մեզանից տարբեր են, մենք ոչ թե խնդիր ունենք այդ մարդու տարբերությունը քննելու լավ կամ վատ, մենք խնդիր ունենք այդ մարդուն ընդունելու այնպիսին, ինչպիսին որ կա։
Կարևոր չի մենք իր մոտեցումներն ու իր արժեքները կընդունենք թե ոչ, բայց այդ մարդուն մենք պիտի ընդունենք այնպիսին ինչպիսին որ կա։ Հիմա նու հասկանալի է հին աշխարհում Պողոս Արաքյալի գործունեության տարիներին ընդհանուր իրավիճակը տարբեր էր, հասարակարգը, հասարակության մեջ ընդունված չափանիշներն ու նորմերը, բայց մարդը մեծ հաշվով չի փոխվել, կամ խնդիրներն ու մարտահրավերները մի քիչ էս կողմ, մի քիչ այն կողմ, բայց չեն փոխվել, մնացել են նույնը, չարությունը, նախանձը, ատելությունը, այն ժամանակ էլ նույն ձևով էր դրսևորվում, այսօր էլ նույն կերպ է դրսևորվում, բայց այդ չի նշանակում, որ մենք պիտի հարմարվենք, այս է ամենակարևորը։ Պողոս Արաքյալի բացառիկ օրինակը սա է, որ ինքը երբեք չհանդուրժեց կոմպրոմիսը, չփորձեց նմանվել, չփորձվեց ուրիշների ու ասածով շարժվել, ինքը միայն շարժվեց Աստծո կամքի համաձայն, ինչի մասին ինքը բազմիցս վկայում է, որտեղ իր համար Քրիստոսից ավելի կարևոր ոչինչ չկար։ Եվ իր քաջությունը, իր արդարամտությունը հենց այստեղ է որ դրսևորվեց։ Մենք ավելի շատ կարևոր է, այո, որ մենք սերտենք, սովորենք, հասկանանք, թե ինչ է պատգամում կամ ինչ է մեզ սովորեցնում Պողոս Արաքյալը, նրա խոսքերը, նրա աստվածաբանությունը, բայց շատ ավելի կարևոր է նաև Պողոս Արաքյալի օրինակը, ինչքան բացառիկ, այսպես կարևոր օրինակ տվեց մեզ Պողոս Արաքյալը, մեկ են, որ փորձեց հնարավորինս ապրել ինքը իր վրա հույսը դնելով, իր աշխատանքով, իր ազնվությամբ, իր քաջությամբ, երբեք հետ չնայեց, միշտ շարժվեց առաջ, անկախ բոլոր դժվարությունների ու փորձություններին, որ ինքը հանդիպեց իր քարոզչության ընթացքում։ Գիտեք, հասկանալի է, մեկ բան է, երբ որ մենք այստեղ, ասենք, մարդը հավատացյալ է, հավատում է Աստծուն, գալիս է եկեղեցի, մասնակցում արարողակարգերին, փորձում ապրել պատվիրանապահությամբ եւ այլն, դա մեկ բան է։ Մեկ ուրիշ է, երբ որ մարդը քարոզիչ է։ Հիմա դուք պատկերացրեք այն ժամանակ Պողոս Արաքյալի գործը ինչքան ավելի բարդ էր։ Իր խնդիրը միայն քրիստոնյա լինելը չէր։ Իր խնդիրը նաև այդ քրիստոնեությունը մարդկանց հասցնելն էր, մարդկանց փոխանցելն էր, մարդկանց սովորեցնելն էր։ Պողոս Արաքյալը եկավ Անտիոք Կորինթոսից հետո։ Անտիոքում Պողոս Արաքյալը կենքրայում գլուխը խուզել էր, քանի որ ուխտավոր էր դարձել։ Եփեսոս հասնելով նրանց այնտեղ թողեց, իսկ ինքը ժողովարան մտնելով խոսքն ուղղեց հրեաներին եւ նրան աղաչեցին, որ երկար այնտեղ մնա, բայց հանձն չառավ, այլ հրաժեշտ տվեց նրանց եւ Աստծո կամքով ասելով, որ Աստծո կամքով նորից կգամ ձեզ մոտ, այնուհետև Եփեսոսից մեկնեց ու իջավ Կեսարիա, հետո ելավ վեր Երուսաղեմ եւ ողջույն տվեց եկեղեցուն, ապա իջավ Անտիոք։ Միաժամանակ այստեղ մնալուց հետո ելավ հերթով շրջելու գաղատացիների երկրով, Փրուգիայով ամրապնդելով բոլոր աշակերտներին։ Պողոս Արաքյալը մինչև Անտիոք հասնելը եկավ Կեսարիա, հետո եկավ Երուսաղեմ։ Այստեղ ասում է գլուխը ածիլեց Պողոս Արաքյալը։ Իրականում սա ծես էր, հրեական ծես էր, ուխտ էր, որովհետև Անտիոքից արդեն, երբ որ եկավ Երուսաղեմ եւ Անտիոքից արդեն սկսեց գնալ Փրուգիա եւ Գաղատացիների երկիր, Անտիոքից պիտի սկսեր իր հաջորդ քարոզչական ճամփորդությունը Պողոս Արաքյալի։ Եվ դրանից առաջ Պողոս Արաքյալը ուխտ արեց առաստված, սա մի տեսակ գոհունակության, շնորհակալության ուխտն է, ծեսն է, որ անում էին հրեաները։ Ինչ էին անում, 30 օր միս չէին ուտում, գինի չէին խմում եւ մազերը չէին ածիլում։ 30 օր լրանալուց հետո արդեն գալիս էին տաճար, զոհ էին մատուցում, ինչպես որ Պողոս Արաքյալը եկավ Երուսաղեմ, զոհ էին մատուցում եւ մազերը ածիլում էին, ու այդ մազերը զոհասեղանին նաեւ այրում էին ողջակեզի հետ միասին եւ համարում էին իրենց ուխտը կատարված։ Անտիոքից արդեն Պողոս Արաքյալի հաջորդ քարոզչական ճամփորդությունը սկսվեց։ Ապողոս անով մի հրեա, ծագումով Ալեքսանդրացի ճարտարախոս մարդ եկավ հասավ Եփեսոս։
Նա սուրբ գրքին հմուտ էր, տեղյակ էր նա Տիրոջ ճանապարհին եւ եռում էր հոգով, խոսում եւ ճշմարտությամբ ուսուցանում էր Հիսուսի մասին, բայց գիտեր միայն Հովանեսի մկրտությունը։ Նա սկսեց ժողովարանում համարձակորեն խոսել։ Նրան լսելով Ակյուղասն ու Պրիսկիղան նրան իրենց մոտ առան եւ ճշմարտագույնս բացատրեցին Աստծո ճանապարհը։ Իսկ երբ կամեցավ Աքայա գնալ, եղբայրները համաձայնվեցին եւ գրեցին աշակերտներին, որ նրան ընդունեն։ Երբ նա տեղ հասավ, Աստծո շնորհիվ շատ օգտակար եղավ հավատացյալներին, քանի որ հրեաներին բուռն կերպով հրապարակավ հանդիմանում էր Սուրբ գրքի միջոցով ապացուցելով, որ Հիսուսն է Քրիստոսը։ Ապողոսը վաղ քրիստոնեական համայնքներում դեռ շատ անելիք ուներ։ Մենք հետո էլի Ապողոսին կանդրադառնանք եւ Ապողոսի գործունեությանը մենք կծանոթանանք։ Ապողոսը շատ լավ գիտեր օրենքները, հին ուխտը, հին կտակարանը եւ հին կտակարանյան օրենքները։ Սա Ալեքսանդրիայից էր, իսկ Ալեքսանդրիայում նախ շատ հրեաներ էին ապրում, մեծ հրեական համայնք կար եւ նաեւ հայտնի է, որ Ալեքսանդրիայում բավականին մեծ ուշադրություն էին դարձնում կրթությանը, հատկապես իսկ հրեական համայնքներում հատկապես հին ուխտի իմացությանը, օրենքների իմացությանը եւ բնականաբար Ապողոսը շատ լավ տիրապետում էր հին կտակարանին, մարգարեական գրքերին, օրենքներին եւ այդ կերպ Ապողոսը ուսուցանում էր մարդկանց ապացուցելով, որ տեսեք հին կտակարանում մարգարեություններում նշված այս իրողությունները իդեմս Քրիստոսի իրականություն դարձան, այսինքն փորձում էր հրեաներին ապացուցել, որ հին կտակարանյան մարգարեությունները հենց Քրիստոսի մասին էին եւ հետեւաբար Քրիստոսն է Մեսիան, Քրիստոսն է Փրկիչը։ Սա անելու համար իմիջիայլոց շատ կարեւոր է հին կտակարանը շատ լավ հին կտակարանին ծանոթ լինել եւ օրենքներին, եւ մարգարեություններին, եւ նույնիսկ սաղմոսներին, որովհետեւ նաեւ սաղմոսների մեջ կային մարգարեական այսպես հատվածներ եւ մարգարեական սաղմոսներ Քրիստոսի գալստյան վերաբերող։ Բայց այստեղ մի խնդիր կար։ Ասում է, որ Ապողոսը ծանոթ էր միայն Հովանեսի մկրտությանը։ Ուզում եմ հասկանանք, թե ինչ կապ ունի կամ ինչ ավելի ինչ տարբերություն կա Հովանեսի մկրտության եւ Քրիստոսի մկրտության միջեւ։ Որն էր այդ տարբերությունը, որ ասում է այստեղ Ակյուղասն ու Պրիսկիղան նրան իրաց մոտ առան եւ ամեն ինչ բացատրեցին։ Այդ տարբերությունը Ապողոսին բացատրեցին։ Ապողոսը լավ ծանոթ էր հին կտակարանին, բայց Քրիստոսին ճանաչում էր ընդհանրապես որպես պատմական անձի։ Այս ավելի ճիշտ իրականում այդքան էլ լավ չէր հասկացել տարբերությունը Հովանեսի մկրտության եւ Քրիստոսի մկրտության։ Նայեք, Հովանեսի մկրտությունը դա այն ջրի մկրտությունն էր, որով որ մարդկանց կոչ էր արվում եւ կամ մարդկանց հրավիրվում էր ապաշխարության։ Այն որ Հովանեսը Հորդանան գետում մկրտում էր մարդկանց, դրանով մարդկանց մեղքերին թողություն չէր տրվում։ Սա է տարբերությունը։ Մարդկանց մեղքերին Հովանեսի մկրտությամբ թողություն չէր տրվում։ Պարզապես մարդիկ սրբագործվում էին կամ մի տեսակ մարդիկ պատրաստվում էին, մաքրվում էին եւ պատրաստվում էին Քրիստոսին ընդունելու եւ սա ապաշխարության խորհուրդն էր, ապաշխարության կոչն էր, որտեղ Հովանեսը մկրտում էր միայն ջրով։ Հիսուս մկրտում էր ջրով եւ Սուրբ Հոգով։ Այսինքն Քրիստոսի մկրտությունը, Քրիստոսի արած մկրտությունը, հասկանալի է, Քրիստոս անձամբ որևէ մեկին չի մկրտել, նկատի ունեմ աշակերտները Քրիստոսի, երբ որ մկրտում են ջրով եւ Սուրբ Հոգով, այսինքն թողություն էր տրվում մարդկանց մեղքերին եւ մարդիկ ստանում էին Սուրբ Հոգու շնորհներ, որոնցով իրենք զորացած կարողանում էին ապրել իրենց քրիստոնեական կյանքը եւ զորանալ հավատքի մեջ։ Հովանեսի մկրտությունը ընդամենը այդ նախապատրաստումն էր մարդու, ընդունելու Քրիստոսին, բայց Հովանեսի մկրտությամբ մարդիկ փրկության այդ ճանապարհին չէին կանգնում, սկսվում էր այդ ապաշխարության փրկության ճանապարհը, բայց
Սուրբ Հոգին չէին ընդունում Հովանեսի մկրտությամբ, Սուրբ Հոգին ընդունում էին Քրիստոսի մկրտությամբ։ Հիմա այդ նույն բանը, ինչ այսօր անում են աղանդավոր, նո, այդքան էլ նույն բանը չի, բայց նմանություն կա, հա, երբ որ ասում են մենք ջրով մկրտվեցինք, հավատքով ընդունեցինք, որ Հիսուս մեր փրկիչն է։ Գիտեք, կարելի է հավատալ, որ Հիսուս փրկիչն է։ Այսօր մենք էլ շատ հաճախ չէ, ասում ենք, որ այո, Քրիստոս մեր փրկիչն է։ Բայց արդյոք մենք այդ փրկության ճանապարհին կանգնած ենք, թե ոչ։ Այո, մենք հավատում ենք Հիսուսին։ Բայց արդյոք այդ հավատքի մեջ գործնականում դրսևորվում է մեր կամքը, մեր բարոյական արժեքները, որոնցով որ մենք պիտի գնանք դեպի փրկություն։ Թե ընդունում ենք միայն փաստը, արձանագրում ենք միայն փաստը, որ Հիսուս փրկիչ է ու վերջ։ Բոլորն էլ կարող են դա ընդունել։ Մենք հասկացանք կամ մենք գիտակցեցինք, որ Հիսուս փրկիչն է, հետո դրանից հետո ավելի կարևոր է։ Ինձ համար Քրիստոս իմ փրկիչն է, թե ոչ։ Այս շատ կարևոր է։ Արդյոք ես քայլում եմ Քրիստոսի հետևից, թե ոչ։ Եթե դուք կուզեք, եթե մարդը իրականում սիրում է Աստծուն, այդ մարդը պիտի իր ամբողջ կյանքի ընթացքում կանգնած լինի Գողգոթայի վրա Աստվածամոր եւ Հովանես առաքյալի հետ։ Այ հոգեվիճակը նկա, ֆիզիկապես նկատի չունեմ։ Հոգեվիճակը մարդու այդպեսին պիտի լինի։ Ինչ էին ապրում Աստվածամայրը եւ Հովանես Ավետարանիչը եւ մյուս կանայք, ովքեր որ խաչելության պայն Քրիստոսի ոտքերի տակ ծնկի էին իջել եւ տեսնում էին, ապրում էին խաչելության ամբողջ այդ խորհուրդը։ Եթե մենք սիրում ենք ասում, մենք այնտեղ պիտի լինենք։ Թե չէ ասել, որ գնալ փափուկ բազմոցի նստել ասել, որ Հիսուս իմ փրկիչն է, դրանով մենք փրկության չենք առաջնորդվի։ Գիտակցում ես, ուզում ես, որ Հիսուսը լինի քո փրկիչը, ուրեմն Գողգոթային պիտի լինես։ Խաչի ճանապարհին նկատի ունեմ։ Եվ պատահական չէ, որ Քրիստոս ասեց, վերցրու խաչը տարի իմ հետևից։ Սա է փրկության ճանապարհը։ Իսկ երբ որ մենք ասում ենք, ես ընդունել եմ Հիսուսին իբրև ինձ Տեր ու Փրկիչ, այդ նշանակում է Քրիստոս վերցրել է խաչը գնում, մենք այդ թևերից թափ տալով Հիսուսի հետևից գնում ենք ընդամենը։ Դա է նշանակում։ Որովհետև հայ եկեղեցու շեշտադրումը փրկության հետ կապված։ Սա է, որ ոչ թե ընդունես պարզապես, որ Հիսուս փրկիչն է, եթե Հիսուսը չելով, ուրիշ փրկիչ գիտեք, Էլով պիտի մեզ փրկի, եթե ոչ Հիսուսը, սա պարզ է։ Բայց արդյոք մենք քայլում ենք այդ ճանապարհով, գնում ենք Քրիստոսի հետևից։ Արդյոք մենք վերցնում ենք խաչը, թե թևերներս թափ տալով գնում ենք Հիսուսի հետևից, մտածելով, որ դե Հիսուս խաչվեց, մեր էլ ինչ կապ ունի մեր խաչվելն ու չխաչվելը։ Հիսուս մեր փոխարեն խաչը վերցրեց։ Այո, Հիսուս մեր փոխարեն վերցրեց խաչը, բայց այդ չի նշանակում, որ մենք մեր խաչը չպիտի տանենք։ Մենք էլ պիտի անցնենք խաչի ճանապարհով։ Որովհետև չէ, ասվում է, որ Հիսուս հաղթեց մահվանը, բայց մենք շարունակում ենք մեռնել։ Մարդը շարունակում է մեռնել, չէ։ Այն որ ասում ենք Հիսուս հաղթեց մահվանը, այդ չի նշանակում, որ դրանից հետո մարդը չպիտի մեռնի։ Այո, մարդը ֆիզիկապես շարունակում է մեռնել, բայց մենք դադարեցինք վախենալ մահից։ Մահը դադարեց լինել խոչընդոտ մեր ճանապարհին, մահը դարձավ ճանապարհ եւ դուռ դեպի փրկություն, դեպի հավիտենականություն։ Սա է տարբերությունը։ Բայց այդ ճանապարհով, այդ դռնով, այդ նեղ դռնով, այդ նեղ ճանապարհով մենք պիտի քայլենք, մենք պիտի գնանք։ Ու այս անչափ կարևոր է։ Հետևաբար, երբ որ մենք խոսում ենք աղոթքից եւ գործից, ուրեմն հոգևոր կյանքի ընթացքում, չէ՞, Պողոս առաքյալի օրինակը սա էր, աղոթքը եւ գործը, ինքը իր քարոզչության, իր առաքելության ընթացքում հրաշալիորեն սա համատեղեց։ Եվ աղոթող մարդ էր, այդ աղոթքը լայն իմաստով, որտեղ այն քարոզչությունը, որ ինքը իրականացնում էր, եկեղեցիները, որ համայնքները, որ հիմնում էր, սա աղոթք է։ Կենթանի գործնական աղոթք։ Եվ այդ աղոթքի մեջ նաև գործնականում դրսևորվեց իր հավատքը։ Այսօր մանավանդ հաճախ, երբ որ ինձ հարցնում են, հաշվի առնելով այսօրվա մեր իրավիճակը, հաշվի առնելով մեր ունեցած խնդիրներն ու դժվարությունները, ինչ պիտի անենք։
աղոթք եւ գործ, ուրիշ բան ես չգիտեմ։ Ես չգիտեմ ուրիշ ինչ խորհուրդ տամ մարդկանց։ Աղոթք եւ գործ, որը պիտի ծնվի, որը պիտի սնվի, որը պիտի զորանա եւ Աստծո նկատմամբ ունեցած սիրով եւ մարդկանց նկատմամբ ունեցած սիրով։ Եթե սիրում ես մարդկանց, եթե սիրում ես Աստծուն, ուրեմն այդ աղոթքը եւ գործը պետք է ներդաշնակ դրսևորվեն մեր կյանքում։ Դա ինչ է նշանակում, ընդունենք Հիսուսին մեզ փրկիչ ու ինչ ուզենք անենք, այդպես չի լինում։ Հոգևոր կյանքում, հավատքի կյանքում այդ կիսատ պռատ վիճակը երբեք արդարացված չի։ Կիսատ հավատացյալ չեն լինում։ Մենք այսօր այս վիճակին ենք, բարոյական, հոգևոր առումով, այս վիճակին ենք, որտեղ միշտ կիսատ հավատացյալ ենք եղել։ Որտեղ Աստված մեզ պետք է եղել, այնտեղ հավատացել ենք։ Հենց նրան ենք ընկել, Աստծուն հիշել ենք, այնտեղ հավատացել ենք։ Մոմ ենք վառել, մատաղ ենք արել, բայց դրանից մեր հոգևոր կյանքը չի փոխվել։ Մեր կյանքը հոգևոր դրանից ավելի չի զորացել, որովհետև պատարակներին չենք մասնակցել։ Որովհետև հոգևոր կյանքի պատկերացումները մեր ընդամենը ամփոփված են այդ մոմ վառելու, մատաղ անելու, մեկ-մեկ էլ երբ որ նեղության մեջ ենք եկեղեցի գալու աղոթք անելու, որ Տեր Աստված մեզ փրկի կամ մեր բարեկամին, մեր հարազատին բժշկի եւ այլ։ Սրանից ավել էս է այդ կիսա, երբ որ եկեղեցի են գալիս, ներսում շատ լավ հավատացյալ ենք։ Եկեղեցու պատերից դուրս ինչ ասես անում ենք։ Իրականում սա ինքնախաբեություն է։ Եթե մարդը մի քիչ ուզենա մեծ այսպես խելք ունենալ պետք չի դա հասկանալու համար։ Եթե մարդը մի քիչ օբյեկտիվ եւ արդար գնահատի ինքն իրեն եւ իր վիճակը, կհասկանա, որ դա հավատացյալի ճանապարհ չի։ Մենք ուզում ենք մեղ գործենք, բայց խղճի խայտ չունենանք։ Մենք ուզում ենք ապրել մեր կյանքը ոնց մեր խելքը փչի, ինչ ուզենք անենք, բայց նաեւ համարվենք հավատացյալ։ Ոչ, այդպես չի լինում։ Ու մինչև մենք սա չհասկանանք, մեր կյանքը երբեք չի փոխվի։ Ու այս շատ կարևոր է։ Թվում է թե տարական բան է, որտեղ ուրիշ տեղ բոլոր մեկ ուրիշ բնակավարներում սա հայտնի է։ Եթե դու գնում ես որևէ տեղ աշխատում ես, ու այդ աշխատանքի մեջ դու կիսատ պռատ ես դրսևորում քեզ, այդ գործատուդ կասի, որ այսպես չի լինի։ Եվ քեզ թույլ չի տա։ Կամ պիտի վերանայես, կամ պիտի դուրս գաս։ Ամբողջ մեր կյանքի բոլոր հանգրվաններում այս նույն այդ կիսատ վիճակը կա։ Ամենտեղ մենք կիսատ ենք, կիսատ հավատացյալ ենք, կիսատ մարդ ենք, կիսով չափ սիրում ենք, կիսով չափ ատում ենք, կիսով չափ արդար ենք, կիսով չափ անարդար ենք։ Այս նշանակում է, որ մենք ոչ թե կիսով, այսա իրականում նշանակում է, մենք անհավատ ենք, մենք անարդար ենք, մենք ոչինչ անել չենք կարող։ Այդ մենք մեզ խափում ենք այդ կիսով չափ, հույս ենք տալիս, դե լավ ոչինչ։ Մի քիչ այսօր կհավատա, մի քիչ վաղը չեմ հավատա, բայց կարևորը Աստված ինձ հետ է։ Այդ ինքնախաբեություն է։ Ես ավելի շատ նույնիսկ ընդունեմ, երբ որ մարդը թեկուզ սխալի մեջ, բայց գոնե սխալի մեջ էլ ենք ախր կիսատ, ամենտեղ կիսատ ենք։ Այդ սխալ անելն էլ արժանապատվորեն չենք կարողանում։ Կարող է այսպես աբսուրդ թվա իմ ասածը, բայց ես ավելի կնախընտրեմ մարդը գիտակցաբար մինչև վերջ գնա այդ սխալի մեջ, քան թե էլի կիսատ պռատ։ Կեսից հավատացյալ խաղա, չգիտեմ, ես էլ չեմ հասկանում։ Եթե մի բան պիտի անեք, պիտի անես մինչև վերջ։ Հոգևոր կյանքում այդպես է։ Հոգևոր կյանքի ամենակարևոր օրենքը, սկզբունքը սա է, մինչև վերջ պիտի անես, ինչքան ուժ ունես, ինչքան կարող ես, պայքարի։ Իհարկե, միշտ չի, որ մեզ մոտ կստացվի, բայց այստեղ կարևոր է ինչի, թե ինչքանով ստացվեց, այստեղ կարևորը, որ մենք մինչև վերջ պայքարեցինք, ամեն ինչ փորձեցինք, ամեն ինչ արեցինք, որ մենք հասնենք մեր նպատակակետին կամ այդ խաղաղ նավահանգստին, ինչին եւ մեզ առաջնորդում է մեր հոգևոր կյանքը։ Հետևաբար քրիստոնյայի յուրահատկությունը այդ մինչև վերջ պայքարելու, մինչև վերջ սիրելու, մինչև վերջ համբերելու, այդ մինչև վերջի մեջ է։ Իսկ այդ մինչև վերջից այն կողմ ինչ է, կարծում եմ, եթե մենք Գողգոթայի վրա փարված լինենք Քրիստոսի ոտքերին կտեսնենք, դրանից այն կողմ հարության հաղթանակն է։
իրականում մենք երբ որ բողոքում ենք մեր այսօրվա իրավիճակից, մեր կյանքից, մեր դժվարություններից, մեր փորձություններից, ինչը կարծում եք պիտի գա մի օր, որ այդ փորձություններն ու այդ դժվարությունները չլինեն, ես չեմ կարծում, որ այդպիսի օր պիտի լինի։ Մի քիչ շատ, մի քիչ, կարևոր չի, բայց կարևորը մեր վերաբերմունքն է, կամ մեր կեցվածքն է այդ փորձությունների ու այդ դժվարությունների մեջ, մենք մեզ ոնց կպահենք, մինչև վերջ մեր դիմագիծը կպահենք, թե կիսատ պռատ կփոխվենք։ Նորից եմ ասում, ժողովուրդ, կիսատ պռատ մարդը չի կարա քրիստոնյա լինի։ Այն մի օր սենց, մի օր ընենց, այդպես չկա, կամ Աստծուն ես, կամ Աստծունը չես, կամ հավատում ես, կամ չես հավատում։ Ավելի լավ է մարդը գա ինձ ասի, գիտես ինչ կա, ես չեմ հավատում։ Քան թե ասի մի օր հավատում եմ, մի օր չեմ հավատում։ Կամ եկեղեցում հավատացյալ է, եկեղեցուց դուրս անհավատ է։ Այդ ավելի վատ է, հասկանում եք, շատ ավելի վատ է։ Որտեվ այստեղ մարդը բացի այն, որ Աստծուն է խաբում, ինքն իրեն էլ է խաբում։ Ես ամբողջ կյանքիս ընթացքում չեմ կարողանում հասկանալ եւ չեմ կարողանում ընդունել այն մարդուն, ով ինքն իրեն խաբում է։ Այդ մեկը ես չեմ կարողանում մարսել ու հասկանալ։ Ու չի կարելի այդպես լինել քրիստոնյա, կոմպրոմիսով, հարմարվելով, հույսներս դրել ենք լավ, մենք գիտենք, որ Աստված է։ Ու ասում ենք, դե Աստված կների, Աստված ողորմած է եւ այլն։ Բայց մոռանում ենք մեկ ուրիշ կարևոր բան, որ Աստված եթե սիրում, Աստված մինչև վերջ է սիրում։ Աստծո սերը շատ ավելի թանկ արժի, քան թե մենք պատկերացնում ենք։ Այդ այն սերը չէ, էլի, երբ որ մեր քույրը, մեր եղբայրը, մեր ընկերը, որևէ մեր դրացի կարող ասել, գիտես ինչ կա, ես քեզ շատ եմ սիրում։ Հա, ես դեմ չեմ, կարող է եւ շատ սիրում է, բայց Աստծո սերը դա չի։ Աստված երբ որ մեզ ասում է ես քեզ շատ եմ սիրում, Աստված իր կյանքն է տալիս մեզ։ Ու այդ կյանքը մենք պիտի վերցնենք, թե չէ։ Մենք այդ կյանքի համար պիտի պատասխանատվություն վերցնենք, թե չէ։ Թե ասում ենք Տեր Աստված, դու ինձ սիրի, բայց կյանքդ մի տուր, այդքանը շատ է։ Մենք հա որ ինձ ների, թույլ տուր ես ոնց ուզում ես ապրեմ իմ կյանք, ոնց ուզում եմ ապրեմ իմ կյանքը, բայց դու ինձ սիրի, երբ որ պետք է դու ինձ ների։ Այդպես չի լինում։ Աստված էլ ինչ որ անում է մինչև վերջ։ Հետևաբար իրական հավատքը այն դեպքում է դրսևորում, երբ որ կա աղոթք եւ կա գործ։ Այդ աղոթքը գործով է դրսևորվում։ Ու այդ չի նշանակում, որ գիտեք, որտեղ որ մենք կլինենք, ուսման մեջ կլինենք, ծառայության մեջ կլինենք, աշխատանքի վայրում կլինենք, ընկերային միջավայրում, որտեղ որ կլինենք, այն աղոթքը, որը որ մենք անում ենք եկեղեցում, կամ այն աղոթքը, որը որևէ տեղ, որ մենք անում ենք, փողոցում, տանը, երբ որ Աստծու հետ խոսում ենք, Աստծուն ինչ-որ բան ենք ասում, ինչ-որ բան ենք խնդրում, կամ զրուցում ենք, այդ աղոթքը, որևէ տեղ, որ մենք կլինենք, պիտի այնտեղ գործի վերածվի։ Եթե մենք այնտեղ աղոթում ենք, այստեղ մոռանում ենք այդ աղոթքի մասին, այդ մեր աղոթքը իմաստ չունի այլևս։ Հետևաբար մեր հոգևոր կյանքի ամենակարևոր սկզբունքը այս ձևակերպման մեջ պիտի փորձենք տեսնել ու բացահայտել։ Պետք չի շատ բարդ աստվածաբանական տերմինների մեջ ընկնել եւ փորձել այնտեղ վերլուծություններ անել։ Ամեն անգամ, երբ որ կմոլորվեք, երբ հոգևոր առումով, երբ որ կխճճվեք, երբ որ ինչ-որ հարցեր կլինեն, երբ որ ինչ-որ դժվարությունների առաջ, ընդհանրապես մի պահ կանգ առեք ու հիշեք, որ հոգևոր կյանքի ամբողջ առանցքը աղոթքն է եւ գործն է։ Այն աղոթքը, որը որ դուք անում եք եւ որը որ պիտի գործնականում դրսևորվի յուրաքանչյուրի կյանքում։ Թե չէ մի պատվիրան, մի օրենք ավել գիտենք կամ պակաս գիտենք, դրանից մենք լավ կամ վատ քրիստոնյա չենք դառնում։ Աղոթքը եւ գործը, սրանց ներդաշնակությունը մեր կյանքը, մեր հոգևոր կյանքը անընդհատ կազդուրում է, անընդհատ մեզ հոգևոր մեր կյանքի ընթացքում յուրաքանչյուրի զորացնում է։ Թե չէ ընկնել բարդ, այսպես աստվածաբանական քննարկումների մեջ, Աստված որտեղ հայտնվեց, որտեղ չհայտնվեց, որտեղ ինչ ասաց, որտեղ ինչ չասաց։ Ենք այդ տեսական ձևակերպումները, տեսական գիտելիքները այս դեպքում այնքան երկրորդական են, երբ որ մենք
գործնականում չենք ապրում հոգևոր կյանքով։ Ինչքան ուզում ես խոսի, ինչքան ուզում ես ճարտար լեզու ունեցի, ինչքան ուզում ես ճկուն միտք ունեցի, գեղեցիկ խոսա, գեղեցիկ ճառի, դրանից մեր կյանքը ավելի լավ չի դառնում։ Այսօր յուրաքանչյուր հայի կանգնացրեք ու ասեք խոսի հայրենասիրության մասին։ Վստահ եմ շատերը շատ գեղեցիկ կխոսեն։ Ու դրա համար մեր հայրենիք այսօր այս օրինա, որտեղ մենք միայն խոսելով ենք սիրում մեր հայրենիքը, մենակ խոսելով ենք սիրում Աստծուն։ Հասկանում եք, շատ պարզ է այս օրինակը, մենք ի վերջո պիտի տեսնենք այս պարզ ճշմարտությունը, թե ոչ։ Թե միայն խոսալով ոչինչ չի փոխվում մեր կյանքում։ Հետևաբար լռությունը լավագույն ճանապարհն է։ Ուղղակի լռել։ Երբ որ Քրիստոսին մեղադրում էին, Խեղճ Պիղատոսը մեռավ գլուխը կոտրտելով, թե ինչ մեղադրանք գտնի, որ Հիսուսին մեղադրի, որ մահվան դատապարտի։ Այնալ ի վերջո մարդը հասկացավ, որ Քրիստոսի աչքը իր գահի վրա չի։ Պիղատոսի։ Խեղճ քահանայապետները իրանց կոտորում էին, էլի մի բան գտնեին, որ Հիսուսին մեղադրեին։ Ինչու մասս մեղադրեցին Հիսուսին։ Ու ինչ արեց Հիսուս, ի պատասխան բոլոր այդ մեղադրանքների, ինչ արեց։ Ընդամենը լռեց։ Այդ լռության մեջ, այդ լռությունը թողնելով մեզ բոլորիս որպես պատգամ, հերիք խոսեք, գործ արեք։ Այդ լռության մեջ մենք պիտի լսենք Աստծո ձայնը։ Այդ լռության մեջ յուղաբեր կանայք լսեցին հարության ավետիսը։ Այդ լռության մեջ հովիվները հրեշտակների, Քրիստոսի ծննդյան ավետիսը հրեշտակների կողմից ստացան։ Այդ լռության մեջ յուրաքանչյուրիս պայքարն է։ Հերիք է խոսենք, հերիք է ճառենք։ Շատ կարևոր է, որ մեր լռությունը իրականում, լռություն չի նշանակում կողքի աղմուկը չլսել։ Ես ներքին լռության մասին եմ խոսում։ Երբ որ մարդը կարիք չունի դիմացինին ինչ-որ բան ապացուցելու, դիմացինի ցույց տալու ինքը ավելի լավն է, ինքը ավելի խելացի է, հոգնեցինք այս ամեն ինչից։ Իրականում արդեն էլ տեղ չկա։ Ի վերջո մենք այսօր, երբ որ նայում ենք այսօրվա մեր իրավիճակը, միայն հայրենիքինը նկատի չունեմ, թեկուզ եւ հոգեվոր բարոյական վիճակը այսօր մեր հասարակության մեջ։ Հենց դրա լավագույն արտացոլումն է։ Այնքան խոսացինք, որ աղքատացրեցինք մեր հոգեվոր կյանքը, մեր բարոյական դաշտը ամբողջությամբ աղքատացավ։ Հետևաբար ժամանակն է լռելու, աղոթելու եւ այդ աղոթքը գործի կոչելու։ Ունեք հարցեր, եթե ունեք, խնդրեմ։ Գիտեք, եթե օրինակ ես գիտեմ ռեալ այդպիսի օրինակ, երբ որ մեկը վերցրեց մի մասնագիտություն, կեսից թողեց, ասելով, որ սա իմը չի, հաջորդը ընտրեց, այս սա իմն է, դա էլ կիսատ թողեց, մյուսն էլ, կարծեմ այդպես 3-4 մասնագիտություն։ Գիտեք, ես այստեղ չեմ հասկանում, իրականում դա ավելի շատ ոչ թե խնդիրն էր, որ այս մարդը ճիշտ մասնագիտություն չէր ընտրել, այլ որտեվ իր բնավորությունն էր այդպիսին, մինչև վերջ մի բան չհասցնելու։ Ես օրինակ նման դեպքում մարդուն խորհուրդ կտամ, որտեվ այդ նույն խորհուրդը ինքս ինձ եմ տալիս։ Վերցրել ես, մինչև վերջ գնա։ Ընտրել ես այս մասնագիտությունը, մինչև վերջ սովորի, մինչև վերջ գնա, մինչև վերջ պայքարի, վերջացրու մասնագիտությունը տիրապետի, հետո կերևա դա քոներ թե ոչ։ Ես մի քիչ այդ չեմ հասկանում, կեսից այդ ոնց դիմացար, որ դա քո ընտրած մասնագիտություն չէր։ Բայց ասում եմ, ես չեմ բացառում, որ կարող է լինել այդպիսի օրինակ, երբ որ մարդը ընտրում է որևէ մասնագիտություն, կեսից հասկանում է, որ դա իրենը չի, ընտրում է երկրորդը, ավելի խոհեմ, ավելի իմաստուն, եւ ստեղ մինչև վերջ գնում է։ Սա հասկանալի է, սա նորմալ է։ Այս օրինակը ինձ համար հասկանալի է։ Այո, մարդը հիմա սխալվեց, կարելի է երբեմն այդ սխալը կեսից տեսնելը եւ հետ կանգնելը դա էլ է քաջություն պահանջում։ Այսինքն այս ուրիշ օրինակ է, բայց կա օրինակ, երբ որ մարդու մոտ դա ընդհանրապես բնավորություն է։ Սկսելու անընդհատ բաներ եւ դա կիսատ թողելու։ Եվ գիտեք, այս դեպքում ես օրինակ իմ փորձառության մեջ նման մարդկանց հաճախ հանդիպել եմ։
այդ տեսակ մարդիկ այնքան դժվար են այս կյանքում ինտեգրվում եւ ռեալ իրական կյանքով ապրում։ Նախ իրանց թվում է, թե իրանք օրինակ ասենք 4-5 մասնագիտություն է վերցրել, բոլորը կիսատ է թողել, բայց վերջին հաշվով իր մոտ այնպեսի տպավորություն է կամ ինքը այնպես է ներկայանում, որ ինքը 4-5 մասնագիտություն տիրապետում է, բայց իրականում ինքը ոչինչ չգիտի։ Այնքան որ ընդհանուր տեղյակ է եւ մտել է այդ մասնագիտությունների մեջ ուսումնասիրել դուրս է եկել։ Բայց բոլորին նայում է բարձրից, որ ես այսքան մասնագիտությունների եմ տիրապետում եւ այլն եւ այլն։ Այս մյուս երևույթներ կա։ Դա նորից եմ ասում, բնավորության գիծ է, թեև մյուս դեպքում ասենք հնարավոր է։ Բայց շատ օրինակ ես ավելի նախընտրում եմ սկսել ես մինչև վերջ գնա։ Անաչա։ Ինչը։ Խաչը ասոկամքն է, այո իհարկե։ Ինչի։ Հա, իհարկե ասոկամք։ Այսինքն չհասկացա հարցը լավ։ Գիտես, դա հասկանայք, մենք սիրում ենք առհասարակ հոգևոր կյանքը ավելի շատ այսպես վերացական հարթության վրա դնել եւ ուսումնասիրել։ Հիմա ինձ ոչ մեկ չի կարող հակառակը համոզել, որ եթե մարդը միտքը աշխատում է, պարտադիր չի մարդը ակադեմիական կրթություն ունենա, համալսարանական կրթություն, առհասարակ նույնիսկ միջնակարգ կրթություն, բայց մարդը յուրաքանչյուր մարդ ի վիճակի է հասկանալու ինքը այս բանը որ անում է, իր նպատակը, իր մղումը լավն է թե վատն է, ազնիվ է թե կեղծ է։ Այսինքն սա մտավոր աշխատանք է ավելի շատ, քան թե ինչ-որ այսպես բարդ հոգեբանական խնդիր, որ մենք պիտի գնանք մի հատ էլ մասնագետների մոտ, մեզ օգնեն, մենք հասկանանք, թե իրականում մեր ներսում ինչ է կատարվում։ Չէ, շատ պարզ է, երբ որ դու ես մի բանը անում ես, հո դու շատ լավ գիտես, գոնե դու շատ լավ գիտես, որ դու դա ինչի համար ես անում, ազնիվ է քո նպատակը, թե ոչ, ցուցադրելու համար ես անում, թե անկեղծորեն ինչ-որ բան ստեղծելու համար ես անում։ Այսինքն մենք գիտեք շատ հաճախ այդ դատավորի դերը մենք ոնց իմանանք, հա, երբ որ մենք հարցնում ենք այսպես ես ինքնախապեյությամբ եմ ապրում, թե ազնիվ եմ ապրում, կամ անկեղծ է, կամ կեղծավոր է իմ կեցվածքը եւ այլն։ Այդ դատավորին միշտ մեզանից դուրս ենք տեսնում, մի հատ վերացական այսպես տեղում, որ չգտնենք իրականում, ու այդ հարցի պատասխանը չունենանք, բայց իրականում այդ դատավորը մենք ենք, մենք մեր դատավորն ենք։ Դրա համար եմ ես ասում, ինձ համար միշտ անհասկանալի է եղել, երբ որ մարդը ինքը իրան խաբում է։ Ու հետո մտածում է կողքից, ով ինձ խորհուրդ կտա, ով ինձ կդատի, ով ինձ կասի ճիշտն ու սխալ, ոչ մեկ չի ասի։ Ասենք, եթե նույնիսկ ասելը շատ սուբյեկտիվ կարող է լինել, կողքից ինչ-որ մեկի ասածը։ Բայց դու ինքդ պիտի կարողանաս ի վերջո հասկանաս, դու ինչի համար ես սա անում։ Քեզանից լավ ով գիտի։ Ուղղակի այստեղ պետք է փորձել լինել անկեղծ, ու վերջ, ինքդ քեզ հետ անկեղծ։ Հա, Եվա։ Ինչի իմաստը։ Դա ընդամենը ուխտ է, գլուխ ածիլելը, հին կտակարանյան ուխտ էր, ածիլել, սափրել, կտրել մազերը։ Հիմա օրինակ այսօր շատ մարդիկ կան, որ երեխա չեն ունենում երկար ժամանակ, ասում են ուխտ են անում, որ մեր երեխան ծնվի 7 տարի մազերը չենք կտրի։ 7 տարի երեխայի մազերը չեն կտրում, 7-րդ տարին լրանում, 7 տարին լրանում, բերում են հատուկ մենք արարողությունն ենք այդ դեպքում, առաջին անգամ երեխայի մազը կտրելու արարողություն, օրհնության կարգ ունենք այնտեղ, այսինքն սա ուխտի նշան է, որպես շնորհակալություն, որպես փառաբանություն Աստծուն, որ այդ զավակին պարգևեց։ Հիմա Պողոս Առաքյալն էլ այդ մազերը երկարացնում են, չեն 30 օր ասեցի, չէր ածիլվում, չէր կտրում մազերը, որից հետո նոր տաճար էր գնում, կտրում էր, աղոթք էր անում, զոհաբերություն էր մատուցում եւ համարում էր, որ դրանով իր ուխտը կատարված է, այսինքն փառաբանելու Աստծուն։ Հանա ջան։ Քրիստոս որ ասում է, եթե ուզում
Աստծո կամքը, այո, Խաչելի Աստծո կամքն է այո, եւ արին հետևից, այսինքն Քրիստոսին նմանվել, այո, Քրիստոսի հետևից գնալ նշանակում է նմանվել Քրիստոսին, միանշանակ։ միահատական երբ որ դուք աստծիկ չեն հասկանում, որ մարդիկ իրեն խափում են, բայց լինում է հաճախակի այնց է լինում, որ ասենք ես գերագնահատում եմ իմ կարողությունները, ոչ թե հավատում եմ, ես խափեմ, բայց հաճախակի ինձ ստացվում է։ Հիմա ո՞րն է դրա միջոցը, որ ասենք ավելի Երբ որ գերագնահատում ես ինքդ քո կարողությունները, այս դեպքում էլ է պետք նույն այդ ազնվությունը ասելու, որ ես գերագնահատեցի կամ այդտեղ ստոպ ես տալիս եւ փորձում ես վերանայել քո կարողությունները կամ եթե գերագնահատել ես, ուրեմն փորձում ես այդ գերագնահատածդ իրականություն դարձնել, կաշվից դուրս գալով։ Օրինակ, եթե ես քեզ խոստանում եմ մի բան, որ անկեղծորեն ես ուզում եմ դա, բայց հետո հասկանում եմ, որ ես մի քիչ չափը անցա, որտեվ ես այդքան չեմ կարող անել։ Դա իմ ուժերից վեր է, կամ ես քեզ պիտի կամ ասեմ, Անա ջան, կներես, ես մի քիչ չափը անցա կամ գերագնահատեցի իմ հնարավորությունները, կամ էլ ամեն գնով ես պիտի փորձեմ դա անել։ Ես կնախընտրեմ երկրորդ տարբերակը։ իսկ ասենք ոնց չհասնել դրան, այսինքն ժամանակին հասկանալ։ Ես չգիտեմ ոնց չհասնել դրան, անկեղծ չգիտեմ։ Ես ասում եմ, եթե լինի, ինչպես ես ինձ կպահեմ կամ ինչպես պետք է պահել։ Իսկ թե ինչպես չհասնել, մի քիչ այդ պատասխանս կլինի ավելի ստանդարտ, այն առումով, որ այդ դրա համար պետքա մտքի արթնություն։ Այսինքն մարդը պետքա օբյեկտիվորեն միշտ գնահատի իր կարողությունները եւ հնարավորությունները։ Բայց եկեք ընդունենք, որ լինում են իրավիճակներ, որ նաեւ մարդը զգացմունքային էակ է եւ երբեմն խոստումներ է տալիս կամ ինչ որ այսպես բաներ է նախաձեռնում ավելի շատ զգացմունքային ֆոնի վրա եւ այստեղ արդեն փորձում է ավելի այդտեղ է ստացվում այդ գերագնահատելը սեփական հնարավորություն։ Այս դեպքում ասում եմ պետք է գտնել տարբերակը ինչպես մենք այդ իրավիճակից դուրս գանք, բայց անկեղծորեն ես գործնականում, եթե ուզում եք, միակ տարբերակը այդ է, որ այդ անընդհատ օբյեկտիվորեն գնահատես քո հնարավորությունները։ Դու գիտես ինչ գիտես, ինչ կարող ես, ես չգիտեմ ինչպես։ Ես չգիտեմ ինչպես, չափանիշները տարբեր են, ամեն մարդու մոտ տարբեր են։ Միակ չափանիշը, որ ընդհանուր է բոլորիս համար, այդ անկեղծ լինելն է։ Մարդը ինքը իր հետ պետքա լինի անկեղծ։ Մնացածը արդեն ամեն մարդու մոտ տարբեր են այդ հնարավորություններն ու կարողությունները։ Հա։ Կորինթացի մեջ ասում է, եղա օրենքի տակ, ինչպես օրենքի տակ եղածներին։ Ու վերջում այս նախադասությունն այդ դարքից, օրենքի տակ չեղողների հետ եղա ինչպես օրենքի տակ չեղող մարդ, ոչ թե նրա համար Աստծո օրենքի ենթակա չէ, այլ Քրիստոսի օրենքի տակ է, որպեսզի շահեն օրենքի տակ չեղողներին։ Հենց այդ նկատի ունի հեթանոսներին։ Այսինքն նրանց հետ ինքը օրինակ Պողոս Արաքյալը հեթանոսների հետ ապրեց կոմպրոմիսի գնալով այն առումով, որ օրինակ, հա, հեթանոսներին չպահանջեց թլպատվել։ Ինչի մասին մենք այս գործկարակելոցի սերտողության ընթացքում հաճախ խոսում ենք։ Ինքը չվախեցավ հեթանոսների հետ սեղան նստել։ Իսկ դա հրեայի համար դա սրբապղծություն էր կամ դա անթույլատրելի էր։ Ինքը նստեց սեղան հյուրընկալվեց հեթանոսներին, այսինքն ինքը խնդիրներ ու սահմաններ չդրեց հեթանոսների հետ իր շփումների միջև։ Այդ չի նշանակում ինքը հեթանոսական ծեսերով կամ հեթանոսական վարք ու բարքով ապրեց։ Ընդհանրապես սա նկատում ենք Քրիստոսի օրենք ասելով Աստծո շնորհը։ Այո։ Աղոթենք։ Պահպանյաց մեզ Քրիստոս Աստված ընդհովանյավ սուրբ եւ պատվական խաչիկո փրկյա ազատյա հերևելի եւ հաներևույթ թշնամվույն արժանավորյա գոհությամբ փառավորել
Սայր եւ Որդի եւ Սուրբ Հոգիդ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Աստված ձեզ հետ